դեռ ապրում ես։ Տխուր կատագերգության պրեմիերան դրական ու ջերմ ընդունելության արժանացավ Թբիլիսահայ հանդիսատեսի կողմից։ Թբիլիսի Շոթ հարուստավելու անվան պետական թատրոնի փոքր դահլիճը հունիսի 4-ին լեփլեցուն էր։ Հանդիսատեսները վիրահայ համայնքի ներկայացուցիչներն էին, ովքեր շտապել էին դիտելու Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնում Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանի բեմադրած ներկայացման պրեմիերան։ Պիեսը գրել է Մարո Մադոյան Ալաջաջյանը, Ամերիկա բնակ մեր հայրենակիցը։ Գործողությունները տեղի են ունենում հիմնականում Լոս Անջելեսում, մեծահասակների խնամքի կենտրոնում, և սկսվում է տարբեր ճակատագրերի բախում, տարբեր կենսագրությունների բախում, սիրային տեսարաններ, հին սիրային պատմության վերականգնում, մի խոսքով սիրո մասին է գրված պիեսը, այդ մասին է ներկայացումը, և գլխավոր հեղագիրը, որ գնում է հանդիսասրահ, հենց վերնագիրն է, ապրիր, քանի դեռ ապրում ես, այսինքն երբեք ուշ չի սիրելու համար, երբեք ուշ չի կյանքը վայելելու համար։ Պրեմիերան սպասումներով լի է, հուսանք, որ մեր հանդիսատեսը կընդունի մեր նորածին բալիկին, մեր նորածին ներկայացումը։ Ամիսներ շարունակ ջանք ենք թափել, աշխատել ենք մեծ սիրով և սպասումներով, տեսնենք հանդիսատեսը ինչպես կգնահատի մեր աշխատանք։ Ամերիկա բնակ հայուհի է, որն ունի մեծերի մանկապարտեզ, ուժեղ կին է, որը ստեղծել է իր փոքրիկ Հայաստանը, իր փոքրիկ մեծերի մանկապարտեզը Ամերիկայում։